Ժամանակի ընթացքում ցավեր եմ զգում մոտս։ 8 տարուց կոկորտիս մեջ ցավեր եմ զգում։ Ամբողջ կյանքս ես առողջության հետ կապված ոչ թե անտեսել եմ ցավերը, պարկելը ասել հասկացողություն իմ մոտ չի եղել։ Բայց այդ ցավը շատ էր նեղում հաց ուտելուց միշտ զգում էի, ամեն կու տալուց ինչ-որ մի բան ցավում էր կոկորտիս մեջ։ Ու օր-օրի ես տենում էի, որ հուցվում էի, օր-օրի տենում էի, որ ես հետ եմ ետում, ես դժվարանում եմ ամեն ինչում, որ ֆիզիկականից պրոբլեմ չունեի, կամաց-կամաց մեջս գալիս էր։ Կնոջս հետ խոսալով համոզեցին, որ այդամ բժիշկ է։ Դիմեցինք բժիշկի, և բժիշկը գաստրոսկոպիայի միջոցով ասացին, որ իմ ամուսնու մոտ կա չարվորակ ուռուցք և շատ վտանգավոր, բավականին մեծ չափ։ Մենք այդտեղ բիոպսիա արեցին, ուղարկեցին պատասխանից։ Երբ գնացի պատասխան հետևից, բժիշկ ասաց, որ իմ ամուսնու տարիքը հարցրեց, նա 42 տարեկան է, ու ինձ ասաց, ափսոս, ցավում եմ, որ ձեր ամուսինը այսքան ջահել է։ Երբ այդ պատասխանները ձեռքս դուրս եմ եկել, իր մոտ հայտնաբերեցին ադենոկարցինոմա G2 երրորդ ստադիա և սոլիդ աճի դաշտերով։ Ինձ ասեցին, որ կարող է և չվիրահատենք, որտև սա շատ վատ տեսակ է ինքը։ Միակ հույսը նա էր, երբ որ մենք պիտի կատե անեինք և տեսնեն, որ տարածված չի օրգանիզմում, այդ չկա տարածում, կարան վիրահատեն։ Գործի բնույթը նա էր, որ ես չէի կարան դեմն այդ պատասխաններն իմանալու համար։ Կինս գնաց, ես գնացի գործի։ Ես գնացի գործի, անցավ մի հատ ժամանակ, մոտ ժամեր հետո կինս զանգեց, ասեց չարորակ, ես այդ պահին իմ ջանով սարսուռ անցավ, մի պահ ես քրտինք տվեց։ Մտածում եմ, ինչ եմ կարամ խոսամ։ Երևի կինս պայտակ կողմնորոշով միանգամից ասեց բարորակ, որ թղթի վրա գրած է չարորակ, բարորակ, քո մոտ բարորակա, շատ կարաշ չմտածես, բայց կապ չունի, պիտի անպայման ենթանք, բժիշկն ասել է պարտադիր է, պիտի ենթանք բուժման։ Կնոջս հետ որոշեցինք, գալիս ենք եկեղեցի աղոթելու, ես հիվանդությանս հետ կապված։ Այդ օրը Արտուր Սիմոնյանն էր աղոթում։ Աղոթքի ժամանակ ես ձեռքերս բարձրացրեցի վերև։ Պայտակ զգացի, ինչ-որ մեկ ինձ վերև է բարձրացնում։ Ու սենց ինքս ինձ հարց եմ տալիս, ես ինչ ակատում, ինչ-որ մեկը ոնց որ քաշեր վերև, սենց այդ ուժը ոնց որ փոխանցվեր ինձ։ Աղոթքի ժամանակ Արտուր Սիմոնյանը, որ աղոթում էր, մի հատ մենք խոսք վերցրինք եկեղեցուց, հիմնական այդ խոսքը միջև այս պահն էլ իմ մեջ տպավորվել է ու մնում է, դրանով էլ առաջնորդվում ենք։ Նոր կյանք, նոր սկիզբ ու առաջ են գնալու։ Հավատացեք, ամեն այդ աղոթքի ժամանակ իմ աչքին գալիս էր այն բաները, որից ես վախենում էի։ Վախենում էի, որ պիտի չապրեմ, բայց գալիս էր այն բանը, որ ես ապրելու եմ, ես առաջ եմ գնալու, իմ մոտ ամեն ինչ լավ ալնելու, ես իմ երեխեքի կողին եմ ընլելու, ես իմ ընտանիքի հետ եմ ընլելու։ Աղոթքից հետո դուրս եկանք, ուստից միանգամից գնացին կնոջս հետ հիվանդանոց։ Հիմա բոլորը ընդեմ մեզ սպասում են, որ այդ վիրահատությունը պիտի սկսեն։ Մենք ունեցանք շատ լավ բժիշկ, որ ինքը ինձ ասաց, որ ես կվիրահատեմ ձեր ամուսնուն, ես կվիրահատեմ, բայց ոչինչ չեմ կարա ասեմ, որովհետև վիրահատությունը տևելու է 8 ժամ, դրանից հետո չգիտենք, սիրտը կդիմանա, թե ինչ շատ բարդ վիրահատություն է, որից և ստամուքսը պետք է հեռացվեր, որոշ չափեր թողվելու, կերակրափողից էր հեռացվելու, շատ բարդ վիրահատություն էր, 40 կար պետք է դրվեր, շրջային մի խոսքով շատ բարդ էր։ Ինչ որ ասում էր բժիշկը, ես միայն ասում է, Տեր, դու ինձ օգնի, Տեր, իմ ամուսնուն քո ձեռքերն եմ տալիս ու ես հավատում եմ, իրոք ով ինչ ասելա, որ ձեր ամուսինը չի ապրի, կարող է և շատ դժվարություններ լինի, բայց ես հրճակել եմ, որ Տեր, իմ ամուսինը ապրելու է, ես տալիս եմ քո ձեռքերը։ Վիրահատության ժամանակ ինձ ասեցին, որ մեծ ֆինանսներա պետք, որովհետև բացի այն, որ ինքը պետք է վիրահատվի, պիտի ստանա քիմիա։ Վիրահատությունը անցավ,
մոտավորապես դեմի 7 օրը ասել էին, որ ես բավջե ոչի բան չեմ կարա ուտեմ, եթե սնունդի կարիք էլ զգամ, սիստեմայով պիտի տան։ Վիրահատությունից հետո բժիշկը դուրս եկավ, ինձ ասեց, որ վիրահատությունը ավարտվել է, բայց մենք ունենք երկու բարդություններ, որտեղ իր թոքը արհեստական անջատել են, և ժամանակապետ, որպիսի տեսնեն ինչ որ ինքը կբացվի, թե չէ, բայց ապարատների միջոցով։ Եվ հաջորդ օրը, երբ իրան նկարում էին, իրան կապույտ հեղուկ էին տալիս, այդ հեղուկը խմում էր և այդ ապարատի մեջ լրիվ երևում էր։ Այնտեղ ցույց տվեցին, որ 40 կար, քանի որ և դրսից կար և ներսից, այդ հեղուկը որ խմում էր, ասում է լինում է դեպքեր, երբ որ կարերը չեն պահում, բացվում են, ու մենք ունենում ենք վատ հետևանքներ։ Եվ այդ ժամանակ, երբ որ ինքը այդ հեղուկը խմում է, ամեն ինչ շատ նորմալ իջնում է հեղուկը, ու բժիշկը դուրս է գալի, ասում է աչքդ լույս էս մի փուլը անցանք։ Եվ հաջորդ փուլը դա թոքն էր, որ ինքը պետք է շնչեր, այդ օթեին տալիս, որ ինքը շնչեր։ Երբ որ ինքը սկսեց շնչել, այդ ինչ որ նկարում էին իրանք, այդտեղ պարզ երևում է, որ թոքը սկսում է աշխատել։ Եվ այդ բարդ, երկու բարդ փուլերը մենք անցանք։ Անցավ ժամանակ, որից հետո 6 հատ ես քիմիա պիտի ստանայի։ Ժողովուրդ ջան, այդ 6 հատ քիմիան էլի շատ մեծ դժվարություններով հաղթահարեցինք։ Դժվարությունը հիմնականը ֆինանսական էր։ Իմ ամուսին ուներ մի բարեկամ, որ մենք երկար ժամանակ չէինք շփվել, ու հանկարծ ինքը գալիս է մեր տուն, իմանալով ամուսնուս հիվանդությունը, գալիս է մեր տուն և մեծ, բավականին մեծ գումարաբերում իր հետ։ Աստված օրհնում է այդ գումարը։ Նորից բժիշկ ինձ ասեց, որ ես քիմիաներն էլ չեմ կարա ոչինչ ասեմ, քանի որ այնտեղ շատ հիվանդներ կային, որ չգիտեին կապրեն թե չէ։ Ես չունեմ ծնողներ, երբ որ իմացա, որ իմ ամուսինը այդ դաժան հիվանդությունով է, միայն ես Աստծուն սկսեցի աղոթել և խնդրեցի, որ Տերը պահի իմ ամուսնուն իմ համար։ Շատ դժվար էր, սարսափելի դժվար, երբ հասկանում ես, որ քո ամուսնում ինչ-որ հաշված օրեր են մնացել, աչքիս ոչ մեկ չէր գալիս, ամբողջ օր աղոթքի մեջ էի, խնդրում էի բոլորին, զանգում էի մեր խմբակ, մեր բարեկամներին և խնդրում էի, որ բոլորը աղոթեն իմ ամուսնու համար։ Եվ ունեի մի ընկերուհի, որ ինքը հիմա նորից մեզ հետ է, մեր եկեղեցում է ինքը, ինձ հետ աղոթեց ինքը, աղոթում էինք ամբողջ գիշեր, ոչ կարողանում էի հաց ուտել, ոչ մեկ աչքիս չէր գալիս, անգամ ունեմ 3 հրաշք բալիկներ, բայց հավատացեք, որ սա միակ բանն էր, որ ես Աստծուց խնդրում եմ, որ իմ ամուսնուն պահի։ 6 ամիս հետո գնացին կատեի, պատասխանները հրաշք էր, ժողովուրդ, այս բան, իրո՞ք, չես պատկերացնում։ Ու մեջ իմեջ մի բան էլ կար, որ վերջում իմացա, միշտ ես ասում եմ, դե ասում եմ, բարորակ ու ռուսկա, բարորակ ու ռուսկից խի պիտի մարդ, հետա քիմիա ստանա, ասում եմ, բժիշկն ասել է անպայման լույս է տեսի, 8 ժամ քո օրգանիզմը լույս է տեսի, պարտադիր պիտի քիմիա ստանաս։ Վերջը ստացան 6 ամիս, այդ պատասխանն եկավ, 6 ամիս հետո գնացինք անալիզներ տալու, պատասխանն եկավ լրիվ ժողովուրդ իդեալական, ինչ կլնես։ Դե այդ որ ասում է, քրտինքը վրայիցս գնաց, ամբողջ ջանովը սարսուռ անցավ, մարդու կնիկ իրար նայելով, լացակումած նստի, աղոթում ենք, շնորհակալ ենք, ասում Տեր ջան, շնորհակալ ենք, տված ընդ ամեն ինչի համար, քո փրկության համար, որ տվեցիր ինձ։ Ինչ դաժան իրավիճակել, որ եղավ, ես հավատում էի, որ Աստված ինձ օգնելու է, իմ ներսում զգում էի, որ իմ ամուսինը ապրելու է, որ ես այդ հրաշքը տեսնելու եմ, քանի որ ի սկզբանե հրճակել եմ, ինչքան էլ թղթի վրա գրված էր այդ չարվորակ, այդ վատ դիագնոզը, ես հավատում էի, որ իմ ամուսինը կապրի տիրոջ հրաշքով։ Անցել է արդեն մի տարի, ստուգվեցի, պատասխանները սեկել է իդեալական, ասում են ամեն ինչ իմ մոտ նորմալ է, ոչ մի պրոբլեմ չկա, հաց եմ ուտում, ամեն ինչ ուտում եմ, իմ ընտանիքի կողքին եմ, իմ երեխերքի կողքին եմ, հրաշքը տեղի է ունեցել, հրաշքը իմ հետ եղել է, փառք տիրոջը, Աստված հրաշք արեց իմ կյանքում։